Գիշ։ Հա, այդպես վազվզում ես կողքերից, հա, ուղղակի, հա։ Հա, եկեք։ Ջո։ Եկեք, ձեզ բան տամ, մի քիչ զբաղվեք, մինչև մտնեմ փիսիկների մոտ։ Ամանը դռան մոտից բերեցի։ Չկան։ Տեսնեմ որտեղ են, էլի վախեցել, փախել են խեղճերը։ Արի։ Արի, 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 արի։ Վազեք, տեսնեմ։ Քամի այսօր։ Դե տեսնի, որցուկ։ Նստե, խելոք սպասում եք, հա? Այ դուք ապրեք, շատ խելացին եք։ Որցուկ, որցուկ, դե կեր սիրում ես։ Քամի ա, կերեք ու մնացեք ներսում, ահա որ քամի ա։ Կանչեցի, վազեցին արդեն։ Եկաք, ապրեք դուք։ Ահա, ահա, բա սպիտակը ուր ա, արջուկ։ Հա՞։ Սպիտակը որտեղ ա։ Իրան էլ ասե գա։ Ա, քնած դժգոհից, ինչպես միշտ ամենավերջում։ Եկ, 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 եկ։ Հաչան էստեղ ա, սևուկը էստեղ ա, արջուկը, վախկոտը, սպիտակն էլ օրորալով, շորորալով գալիս ա։ Վազի, վազի Հաչանիկս։ Եկեք, էդ ինչ եք փորփրում, եկեք։ Վազի, վազի արջուկս։ Դե անցի, անցի ներս, արի սպիտակ, արի։ Էն վախկոտը ինչպես միշտ մնաց ավելի հեռու, հա։ Գնա վախկոտս։ Այսօր սպիտակն ա դրսում ուղում։ Դե կերեք։ Անփորձանք մնացեք, ինչքանի վրա կարողացա սփրեյը ոճիրների և տզերի դեմ փչեցի։ Իհարկե վախկոտներին շատ դժվար ա դա անել, միայն արջուկս ա խելոք պառկում, համ ուտում, համ փչում ես, հեչ ընդհանրապես պետքը չի։ Ինչևէ, լավ մնացեք։ Իսկ սպիտակին հանկարծ ձեռդ հետևը պահած էլ մոտենում ես, ինքը, օ, սարսափելի ա իրա դեպքում։ Ինչպես միշտ քնած էիր էստեղ, հա։ Արի, լավ, մի վախ։ Հա, այդպես ինքը նստում ա, մի քիչ անցնում ա, հետո մոտենում, սկսում ա ուտել։ Որոշեցի այսօր գնալ տեսնել, թե կլինիկայից մի երկու օր առաջ բերած ձագուկը ինչպես է։ Ասենք, այդպես են քշում, դրա համար էլ էս խեղճերը ընկնում են ավտոմեքենայի տակ, էլի։ Էս կաղացող մամայի մյուս երկու ձագերն են արդեն մեծ։ Ուր ա ձեր մաման, ասում են, ձագեր ա ունեցել։ Հանգիստ, հիմա ձեզ կկերակրեմ, հանգիստ։ Արի, արի, սիրուն ես։ Ահա, այն սիրունիկը, որի ոտքը վիրահատվել էր, մնացել էր, պատվաստվել է և արդեն ինքը այս հատվածից էր։ Դուք կերեք։ Հա, իրանց ապերիկն է, որ մեկ ամիս մնաց կլինիկայում, նրանք քույրիկներն են, իրենց մայրը, ասում են, նորից է ունեցել։ Լավ ես։ Կերեք, մի տոպրակ էլ իրենք կերան։ Հա, վախկոտ։ Կերեք, ես գնացի, լավ մնացեք։ Սիրուններ, մի եկեք հետևիցս, տոպրակը վերջացավ, չունեմ էլ։ Գնացեք, գնացեք, ձեր մամայի կողքին, ասում են, նոր ձագեր ա ունեցել։ Վախկոտ կառուցող շուն է։ Էնքան սոված էին այս երկու ձագերն ու այս սպիտակ որձը, որ մինչև էստեղ եկան հետևիցս, որ նորից ուտեն։ Ի դեպ, երկու էգերը և որձը, ոչ որձն է կաստրացված, ոչ էգերն են ստերջացված, կաղացող մամայի ձագերն են, որոնք արդեն բավականին մեծ են ու մոտ ապագայում կարող են անգամ իրենք ձագեր ունենալ։ Դե ասում են, Բյուրեղավանում ստերջացման ծրագիր կա։ Ուր ա։ Շները կարևորը ունենում են, դե մեկ տարվա մեջ ա, թող ունենան մի աշխարհ, կենդանիները լցվեն փողոցները, մարդիկ կերակրողներին թիրախավորեն, դե հետո մեկու մեջ կանեն քանակը կլրացնեն էլի։ Առ, առ։ Էյ, արի այստեղ կեր ու ոչ մի կռիվ։ Դու էլ արի կերակրեմ, հա նրանք գնացին հասկանալով, որ սա իրենց տարածքը չի ու այս կողմի շունիկներն եկան։ Չնայած կշտացան։ Սիրունիկ, հանգիստ թողեն շանը, արի քո կեր, մի հատ գնա կեր։ Դու կեր, գործ չունես։ Սիրունիկ, կեր։ Դու էլ նա գնա կեր։ Միշտ չի հաջողվում կերը նկարել, բայց երեկ երեկոյան այս մի պար կերն էլ վերցրեցի, որպեսզի բավականացնի, քանի որ նա արդեն գրեթե վերջանում է, ու էլի պետք է գնեմ կերեր, որպեսզի բավականացնի։ Ու ինչ ես եկել այդտեղ, հա, այն մյուս սևն ա եկել։ Լավ, հիմա մի քիչ էլ կավելացնեմ, որ բոլորիդ բավականացնի, նոր կգնամ։ Դե, թռչուններն էլ են օգտվում առիթից։ Երբ են։ Խո մեկ եկեք հանգիստ անցեք։ Ով, էս շունն ա հարձակվում։ Հələ եկեք, հələ եկեք անցեք տեսնեմ։ Կարող է ուղղակի հաչալով մոտենում ա, դուք մտածում եք, հա, հաչալով, հա, անցեք, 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 անցեք։ Է, ինչ ես, հաց ա եղել ձեռքդ, հաչալով մոտեցել ես, հա, քեզ չտեսի պես ես պահել, դմբո, կեր։ Արջո, գիշերը չես քնում, հիմա ես քնում, հա, խելոք ես։ Քնել էիր, հիմա այստեղ քեզ մի քիչ կեր կտամ, կգնամ, լավ։ Արթնացար, դե կեր, ձեռքիդ հետ կուտես։ Գնացի արջո։